Բարև ձեզ սիրելի հետևորդներ, քանի որ հարցաշարերը շատ են, ես ցանկանում եմ օրվա ընթացքում մի քանի հարցաշար տեղադրել, ասեմ, որ տեսել եմ ձեր մեկնաբանությունները, շատերդ հարցնում եք, թե ինչու չեմ բացատրում, բոլոր թեստերը տեղադրելուց հետո արդեն կբացատրեմ թեմաները, բոլոր թեմաները, սկսեցինք։ Որ պատասխանում է ճիշտ նշված երթևեկության թույլատրելի ուղղությունը։ Ուղիղ, միայն ուղիղ։ Հետադարձ այս դեպքում չի թույլատրվում։ Ինչ է պետք անել, եթե հնարավոր չէ ապահովել դեպքի վայրի անվտանգությունը, չմոտենալ անմիջապես, ահազանգել և չթողնել կողմնակի մարդկանց մոտենալ դեպքի վայր, որ տարբերակում է թույլատրվում հետընթացը աջ եզրային չհանդիսացող գոտիներում, ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին ՀՀ օրենքի համաձայն կանգառ է համարվում մինչև 5 րոպե կամ ուղևորի նստելու, իջնելու և տրանսպորտային միջոցը բեռնելու, բեռնաթափելու համար անհրաժեշտ ժամանակով տրանսպորտային միջոցն անշարժ վիճակի բերելը, քանի խաչմերուկ կա այս նկարում, 1. Տրանսպորտային միջոցի շահագործումն արգելվում է, եթե դողերը չափերով կամ թույլատրելի բեռնվածությամբ չեն համապատասխանում տրանսպորտային միջոցի տվյալ մոդելին, 5 տոննայից ավել թույլատրելի առավելագույն զանգված ունեցող ավտոբուսների շահագործումն արգելվում է, եթե բացակայում է հակագլորման հենակները, հետևի մասում տեղադրված են կարմիր գույնի հետընթացի լապտերիկներ, երկու դեպքում էլ, այս ճանապարհային նշանը արգելում է տրակտորների և ինքնագնաց մեքենաների երթևեկությունը, որ ուղղությամբ է թույլատրվում վարորդին երթևեկել, ուղիղ և հակառակ ուղղությամբ, որ հետագծով է թույլատրվում երթևեկությունը, միայն B. Որ դեպքում է նշված հետադարձի համար գոտու երկարությունը, միայն B. Խաչմերուկը երկրորդը կանցնի, կարմիր ավտոմոբիլը, տրանսպորտային միջոցները խաչմերուկը կանցնեն հետևյալ հերթականությամբ, բեռնատար ավտոմոբիլը, թեթև մարդատար ավտոմոբիլը, ավտոբուսը, ավտոցիստեռը, որ պատասխանում են ճիշտ նշված այն տրանսպորտային միջոցները, որոնց թույլատրվում է երթևեկությունը, թեթև մարդատար ավտոմոբիլը, գծանշման այս գծերից որն է օգտագործվում դարձափոխային երթևեկությամբ գոտիները նշելու համար, երկրորդ, տվյալ իրավիճակում, որտեղ պետք է կանգ առնել, կան գիծ գծանշման առաջ, միջքաղաքային ավտոբուսների երթևեկությունը բնակավայրերից դուրս թույլատրվում է 90 կմ ոչ ավել արագությամբ, շրջադարձի, լուսային ցուցիչի բացակայության կամ անսարքության դեպքում ձեռքով տրվող նախազգուշացնող ազդանշանը դադարեցվում է մանևր սկսելուց անմիջապես առաջ, եթե լուսացույցի ազդանշանների նշանակությունները հակասում են առավելության նշանների պահանջներին, ապա վարորդները պետք է ղեկավարվեն լուսացույցի ազդանշաններով, եթե մտադիր եք խաչմերուկում կատարել ձախ շրջադարձ, որ տրանսպորտային միջոցին պետք է զիջել ճանապարհը, միայն ավտոբուսին, տեսնենք 20/20 դրական արդյունք, խնդրեմ, հաջորդ թեստը մի փոքր ուշ կտեղադրեմ։